Մենք ունենք Երևան Տրանս փակ բաժնետիրական ընկերություն, որը ունի կոնկրետ գործառույթներ, որոնք որ խաչվում են հենց այս հիմնարկի գործառույթների հետ։ Օրինակ ասեմ, շատ պարզ օրինակ բերեմ, օրինակ Երևան Տրանսում մենք ունենք դիսպետչերներ, որոնք որ նաև հանրային տրանսպորտի կառավարման մեջ իրենք տենց ֆիզիկապես կարելի ասել, ու տարիների ընթացքում այդ գործառույթը, այսպես ասած, վերածվել էր տենց մի քիչ ֆիկցիայի։ Հիմա այդ գործառույթը հանրային կառավարման տրանսպորտի ճիշտ ժամին տեղ հասնելու ֆունկցիան տեղափոխվում է այս նոր հիմնարկ, բայց արդեն թվային տեխնոլոգիաներով, այսինքն GIS համակարգերով, որոնք որ մենք ունենք, այն նոր համակարգերով, որոնք որ մենք ներդնում ենք, այսինքն այնպես չի, որ մենք ամբողջապես լրիվ նոր ֆունկցիա ենք ստեղծում, այդ ֆունկցիաները եղել են, ուղղակի այդ ֆունկցիաները տարբեր հատվածներում ուղղակի տենց արդեն ժամանակի ընթացքում հին մեթոդը լուծման այլևս բավարար չի, հիմա այս նոր հիմնարկում ստեղծում ենք ավելի թվային մեթոդով։ Արձագանք։